Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Arm TV-ի հավելվածի անվճար ակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtv.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp, Viber +374 98 701 701. Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները. Շանթ պրեմիում, Շանթ սերիալ, Շանթ մյուզիկ, Շանթ նյուզ. Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Հայաստանը ստանձնում է ԵԱՏՄ նախագահությունը Եվրասիական տնտեսական անձնաժողովի կենտրոնականում նիստ է տեղ ունեցել, հորիզոնի Մոսկվայի թղթակից է հետևում է աշխատանքներին։ ԵԱՏՄ-ում ամենակարևոր ներքին հարցը միասնական էներգետիկ շուկայի ձևավորումն է։ Եվրասիական տնտեսական անձնաժողովի նիստից հետո կայացած չեպազրույցում հայտարարել է Հայաստանի վարչապետը։ Ուշադիր հետևում ենք Վենեսուելայում տեղ ունեցող զարգացումներին և հուսով ենք, որ իրադրությունը խաղաղ հանգուցալուծում կունենա։ Հայաստանի արտաքին գործերի նախարարության հայտարարությունը Կարակասում տիրող իրավիճակի վերաբերյալ։ Ճանապարհային ոստիկանության շարքերը համալրվում են 169 դիմումատուներից 71-ը իրավունք է ստացել մասնակցել քննություններին։ Ադրբեջանի քաղբանտարկյալների հարցը Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վայաժողովի ձմեռային նստաշրջանի օրակարգում։ Այս ներկայացված զեկույցի 130 քաղաքացի ճաղերի հետևում է հայտնվել քաղաքական հայացքների պատճառով։ Հայ հեղափոխական դաշնակցության ղեկավար կազմը փոփոխվեց, հոյդաբյուրոյի ներկայացուցիչը Հակոբ Տեր-Խաչատուրյանն է, նախագահը Արմեն Ռուստամյանը։ Հատուկ քնչական ծառայությունը թույլատրել է գրավով ազատ արձակված Սամվել Մայրապետյանին դուրս գալ Հայաստանից, տեղեկությունը Շանթ Նյուզին հաստատել են քնչական ծառայությունից։ Բարև ձեզ, հարգելի հեռուստատողներ, դուք դիտում եք Հորիզոնը, նորից սկսենք Ռուսաստանի մայրաքաղաքից, մոտ 1 ժամ առաջ Մոսկվայում ավարտվել է չեպազրույցը Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Եվ մենք դարձյալ կապենք հաստատել մեր մոսկովյան թղթակից Վահե Ավանեսյանի հետ։ Վահե, ինչ կարևոր հարցեր են հնչել չեպազրույցին։ Արտակ, այստեղ Եվրասիական տնտեսական հանձնաժողովի գլխավոր գրասենյակում տեղի ունեցավ նաև Նիկոլ Փաշինյանի չեպազրույցը, ինչպես դուք նշեցիք, և այստեղ բավական աշխույժ էր, չեպազրույցը անցավ բավական դինամիկ միջավայրում, բավական շատ թվով լրագրողներ էին մասնակցում այդ չեպազրույցին, և ամենատարբեր հարցերն էին ուղղում Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին, սկսած միջազգային խնդիրներից մինչև տնտեսական հարցերը, մասնավորապես Հայաստանի նախագահությանը վերաբերող Եվրասիական տնտեսական հանձնաժողովում, թե ինչ մոտեցումներով և առաջնահերթություններով պետք է առաջնորդվի Հայաստանի Հանրապետությունը այս տարվա ընթացքում, ինչ խնդիրներ են դրվում, քաղաքական ենթատեքստով հարցեր էլ տրվեցին, թե արդյոք ճիշտ էր Հայաստանի անդամակցությունը Եվրասիական տնտեսական միությանը։ Մեզ նույնպես հնարավորություն տրվեց հարց ուղղել Հայաստանի Հանրապետության վարչապետ, մենք մասնավորապես հետաքրքրվեցինք, թե ինչպիսի տնտեսական շոշափելի արդյունքներ կարելի ակնկալել նրա հանդիպումներից, որտեղի է ունեցել Դավոսում։ Այդ ամենի մասին ես առաջարկում եմ փոքրիկ տեսաշարով դիտել, թե ինչպեսի ինչ հարցեր ուղղվեցին Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին և նա ինչ էր պատասխանում լրագրողներին։ Что касается о переговорах с Алиевым, ինչ վերաբերում է իմ և Ալիևի հանդիպմանը, ես բազմիցս ասել եմ, որ կարող եմ ներկայացնել Հայաստանը, բայց ոչ Արցախի Հանրապետությունը, որովհետև Ղարաբաղի քաղաքացիներն ինձ չեն ընտրել, նրանք ընտրում են իրենց նախագահին ու խորհրդարանը, այդ իսկ պատճառով չեմ կարող բանակցություններ վարել Արցախի անունից։ Քաղաքացիներին հետաքրքրում են բանակցությունների բոլոր մանրամասները, բայց դրանք բացահայտել նիստ էթիկապես սխալ է։ Ալիևի հետ զրույցն ընթացել է նախկինում արված հրապարակային հայտարարությունների շուրջ։ Բանակցություններում էական արդյունքներ չկան, քանի որ հանդիպումը պարզապես շփում է
եղել։ Ոչ Ալիևը, ոչ ես արդյունքներ չենք ակնկալում։ Իհարկե, խոսում ենք Ղարաբաղյան հակամարտության մասին։ Երբ ակգամավոր էի դեմ էի քվյարկել ԵԱՏՄ-ին անդամակցությանը, բայց դրանից հետո մենք բազմիցս հայտարարել ենք, որ եթե դա սխալ որոշում ենք համարում, դա դեռ չի նշանակում, որ այդ սխալի շտկման համար հարկավոր է ուղիղ հակադիր քայլեր ձեռնարկել։ Այսօր փաստ է, որ Հայաստանը ԵԱՏՄ անդամ է։ Ես չեմ կարծում, որ ռիսկային շրջադարձերն օգտակար կլինեն միջազգային հարցերում։ Այսօր մեր խնդիրն է ԵԱՏՄ-ն առավել արդյունավետ դարձնելը։ Նույնը վերաբերում է նաև ՀԱՊԿ-ին։ Մենք ջանք չենք խնայում, որպեսզի Հայաստանի անդամակցությունը ԵԱՏՄ-ին լինի առավել արդյունավետ, օգտակար եւ հեռանկարային։ Ժամանակին Ամերիկայի Միացյալ Նահանգների նախկին նախագահ Բարակ Օբաման դեմ էր իրեն նախորդած Ջորջ Բուշ կրտսերի ամերիկյան զորքերն Իրաք ուղարկելուն։ Նախագահ դառնալուց հետո Օբաման իր դիրքորոշման համաձայն զորքերը դուրս բերեց Իրաքից։ Դրա հետևանքը եղավ այն, որ այսօր մենք իսլամական պետություն ահաբեկչական խմբավորում ունենք։ Արտակ, այս պահին դեռևս Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորած պատվիրակությունը այստեղ է Եվրասիական տնտեսական հանձնաժողովի գլխավոր մասնաշենքում, այստեղ որոշ հանդիպումներ նույնպես տեղի ունեցան, որոնք փակ էին լրատվամիջոցների համար։ Մի քանի րոպեից պատվիրակությունը արդեն պետք է շարժվի դեպի Ռուսաստանի կառավարության ընդունելությունների տուն, որտեղ սպասում են բանակցությունները Դմիտրի Մեդվեդևի հետ, եւ դրանով այդ հանդիպումից հետո կարելի ասել, որ աշխատանքային այց է Մոսկվա, Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ավարտում է եւ ուղևորվելու է դեպի Հայաստան։ Շնորհակալություն, Վահե։ Հիշեցնեմ, մինչ այդ էլ տեղի ունեցել Եվրասիական տնտեսական հանձնաժողովի նիստը, որտեղ ելույթ է ունեցել Հանրապետության վարչապետը։ Հայաստանի ղեկավարը գոհունակություն է հայտնել Եվրասիական տնտեսական հանձնաժողովի անդամների կատարած աշխատանքի համար, այնուհետև խոսել է առաջնահերթությունների մասին։ Հիշեցնեմ, որ ԵԱՏՄ-ում նախագահությունը այս տարի Ռուսաստանից անցնում է Հայաստանին։ Եվրասիական տնտեսական հանձնաժողովի կոլեգիայի հարգարժան նախագահ, կոլեգիայի հարգելի անդամներ, նիստի հարգելի մասնակիցներ, անկեղծորեն ուրախ եմ հանդիպման եւ ձեզ հետ ծանոթության համար։ Անցած տարիների ընթացքում Եվրասիական տնտեսական միությունն ապացուցեց իր կայացված լինելը։ Հիմնական տնտեսական ցուցանիշներում արձանագրվել է դրական դինամիկա։ Եվրասիական ինտեգրման բազմաթիվ ուղղություններով կայացվել են կարևորագույն որոշումներ։ Եվ այս առումով դժվար է գերագնահատել Եվրասիական տնտեսական հանձնաժողովի կոլեգիայի աշխատանքը, ձեր աշխատանքը, ձեզնից յուրաքանչյուրի ամենօրյա ջանքերը, որոնք ուղղված են անդամ պետությունների ուղղորդմանը դեպի նպատակներ, որոնք ամրագրված են միության հիմնարար փաստաթղթերում եւ պաշտոնական հռչակագրերում։ Նախ եւ առաջ ես կցանկանայի շնորհակալություն հայտնել ձեզ կատարած աշխատանքների համար եւ հայտնել, որ որոշել եմ կարդալ եւ ստորագրել Եվրասիական տնտեսական միության անդամ պետությունների ղեկավարներին ուղղված դիմումը հենց ձեր ներկայությամբ, եւ մենք կարող ենք քննարկել դիմումում նշված հիմնական դրույթները, դրանց հասնելու եղանակները եւ 2019 թվականին Եվրասիական տնտեսական միության մարմիներում առաջնահերթությունների իրականացման նպատակով տարվող աշխատանքների կազմակերպումը։ Այսպիսով, Եվրասիական տնտեսական միության անդամ պետությունների ղեկավարներին ուղված դիմումը 2019 թվականի հունվարի 1-ից Հայաստանի Հանրապետությունը ստանձնած Եվրասիական տնտեսական միության մարմինների, Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի, Եվրասիական միջկառավարական խորհրդի եւ Եվրասիական տնտեսական հանձնաժողովի խորհրդի նախագահությունը։ Հայաստանի նախագահությունը համընկնում է Եվրասիական տնտեսական միության մասին պայմանագրի ստորագրման 5-րդ տարեդարձի հետ։ Վերջին 5 տարիների ընթացքում Եվրասիական տնտեսական միությունը կայացել է որպես հաջող ինտեգրացիոն միություն եւ չնայած առաջին տարիների դժվարություններին, ներկայումս ցույց է տալիս առևտրային ու տնտեսական հարաբերությունների կառուցվածքի դիվերսիֆիկացման եւ փոխադարձ առևտրի համոզիչ աճ։ ԵԱՏՄ անդամ երկրների համար Եվրասիական ինտեգրացիան առաջնային ուղղություն է, որը ցույց է տալիս բարելավել տնտեսվարման պայմանները բիզնեսի համար, ուժեղացնել համագործակցությունը ավանդական գործընկերների հետ եւ ստեղծել նոր գործընկերություններ ինտեգրացիոն միության տնտեսական ներուժի իրագործման համար։ Միևնույն ժամանակ բոլոր անդամ պետությունները պետք է ամեն ջանք գործադրեն, որպեսզի շարունակեն եւ ակտիվացնեն ԵԱՏՄ-ի ինստիտուցիոնալ զարգացումը։ Հայաստանը իր հերթին կանի ամեն ինչ, որպեսզի պահպանվի ինտեգրման դրական դինամիկան։ Լուծվեն այն խնդիրները, որոնք կարող են լրացուցիչ խթան հանդիսանալ մեր երկրների տնտեսական աճի համար։ Ես կցանկանայի ձեր ուշադրությունը հրավիրել ԵԱՏՄ-ի մի շարք կարևոր
հնարավոր եւ հրատապ խնդիրների լուծման անհրաժեշտությանը։ Եվրասիական տնտեսական միության առանցքային ինտեգրացիոն ուղղություններից է էներգետիկ ոլորտը, որպես ԵԱՏՄ տնտեսական ոլորտներում մրցակցության հավասար եւ ոչ խտրական պայմանների ստեղծման հիմք։ Այս համատեքստում անհրաժեշտ է ակտիվորեն աշխատել նավթի, նավթամթերքի եւ գազի միասնական շուկաների ձևավորման, ինչպես նաեւ էլեկտրաէներգիայի ընդհանուր շուկայի ձևավորման ծրագրերի իրականացման շուրջ։ Անհրաժեշտ է ակտիվացնել ջանքերը, որոնք ուղղված են համաձայնեցված էներգետիկ քաղաքականության իրականացմանը եւ էներգետիկ ռեսուրսների համար ոչ խտրական հիմքի վրա գնագոյացման զգայուն հարցի լուծմանը, ինչպես նաեւ դրանց տարածքի փոխադրման անդամ երկրների տարածքներով, այդ թվում հաշվի առնելով տարածքի բաղադրիչները։ Անհրաժեշտ է ջանքեր գործադրել եվրասիական տրանսպորտային ենթակառուցվածքի զարգացման ու դիվերսիֆիկացման համար, ինչը խթան կհանդիսանա միության մեջ ապրանքաշրջանառության աճի եւ ապրանքների արտաքին շուկաներ արտահանման, ինչպես նաեւ տարածքի տրանսպորտային միջանցքների զարգացման համար։ Համագործակցության կարևորությունը անդամ պետությունների ՏՏ համայնքների ջանքերի համախմբումը, տնտեսության բարձր տեխնոլոգիաների ոլորտների ակտիվ զարգացման եւ միության թվային օրակարգի ամբողջական իրականացման նպատակով։ ԵԱՏՄ թվային օրակարգը պետք է դառնա միության կատարելագործման, դրա արդյունավետության ու գրավչության բարձրացման, վարչարարական, մաքսային եւ առևտրային խոչընդոտների վերացման հիմնական գործիքներից մեկը։ Թվային օրակարգի իրագործման շրջանակներում անհրաժեշտ է խթանել ինտեգրացիոն գործընթացների խորացմանը եւ անդամ պետությունների տնտեսությունների ու քաղաքացիների համար ուղղակի օգուտներ ստանալուն ուղված նախաձեռնությունները, ինչպիսիք են միության անդամ պետություններում էլեկտրոնային ուղեկցող փաստաթղթերի ներդրումը, էլեկտրոնային աշխատանքային շուկայի եւ նմանատիպ այլ հարթակների ստեղծումը։ Ճանապարհային ոստիկանությունը տարեվերջին հայտարարություն էր տարածել ճանապարհապարեկային ծառայության միջին խմբի պաշտոններում թափուր տեղերում աշխատանքի անցնելու վերաբերյալ։ Այսօր ստուգվել է ճանապարհային ոստիկանություն դիմաց դիմորդների երթևեկության կանոնների իմացությունը։ Երկրորդ փուլում կստուգվեն նաև ընդհանուր գիտելիքները։ Ճանապարհային ոստիկանությունում աշխատանքի անցնելու համար դիմել էր 169 թեկնածու, նրանցից սակայն միայն 71-ն է համապատասխանել ներկայացված պահանջներին։ Ընդհանրապես պետք է ճանապարհային ոստիկանությունը ընդունվեն մինիմում 1.70 ասակից բարձր, մինչև 30 տարեկան, առողջ, արդեն դա ոստիկանության բուժվարությունը կստուգի իրենց առողջությունը և համապատասխան գիտելիքներ ունեցող մարդիկ։ Այսօր 24 դիմորդ է ներկայացել ճանապարհային ոստիկանություն։ Ճանապարհային ոստիկանության պետը նախ ողջ ունեց դիմորդներին ու հաջողություն մաղթեց։ Հարգելիներս, որևից է մեկը թող լարվածություն չունենա իր մեջ, ձեզ տրվելու է 15 րոպե, 15 չէ, պարոն Եղազյան, 15 րոպե ժամանակ է տրվելու, որպեսզի դուք կարողանաք 10 հարցի պատասխանել։ Իրանք շատ հասարակ հարցեր են, առավել ևս եթե ձեր մեջ կան վարորդներ, դա ձեր ամենօրյա գիտելիքների մի մասն է համարվելու, չեք շփոթվում, չեք շտապում, ժամանակը լրիվ բավական է, որ դուք կարողանաք հարցերին պատասխանել։ Քննասենյակում ճանապարհային ոստիկանության աշխատակիցների ներկայությամբ ու քննական ողջ գործընթացը տեսագրող տեսախցիկի աչքի առաջ դիմորդներին ժամանակ տրվեց առաջին փուլն անցնելու համար, գրանցված արդյունքները մեծամասամբ գոհացնող էին։ 10-ից 9 ճիշտ պատասխան։ Տեսնում եմ ինձ ճանապարհային ոստիկանությունում, ես 14 թվականին ճարտարագիտական համալսարանը ավարտել եմ, այս ճանապարհային ոստիկանության այդ բաժինը, եւ մոտ 6 տարի է արդեն պետական պահպանության գլխավոր վարչությունում, ուզում եմ ուղղակի առաջ գնալ եւ անցնել ճանապարհային ոստիկանություն սպադառնալ։ Առաջին փուլը հաղթահարելուց հետո դիմորդներին նաեւ երկրորդն է սպասում, այս անգամ բանավոր կստուգվեն նրանց ընդհանուր գիտելիքները։ Այն դիմորդները, ովքեր որ կարողացել են լավ տիրապետել ճանապարհային երթևեկության կանոններին եւ ընդհանուր գիտելիքների ուսումնասիրման ժամանակ կարողացել են նորմալ պատասխանել, կներկայացվի ՀՀ ոստիկանության կադրերի վարչուն։ Որպես առավելություն կդիտվի օտար լեզուների իմացությունը։ Սաթնիկ Հայրապետյան, Սեյրան Արզոյան, Հորիզոն։ Միջազգային լրահոս. Վենեսուելայում քաղաքական ճգնաժամը խորանում է, զոհերի թիվը ասել է 26-ի։ Իրեն նախագահ հռչակած ընդդիմության առաջնորդ հայտարարել է, որ հնարավոր է նախագահ Մադուրոյին ներում շնորհի։ Հիշեցնենք, որ երկրում բողոքի ցույցերը սկսվեցին նախագահի երթնակալությունից հետո։ Վենեսուելայում բողոքի ալիքը չի լռում, անկարգությունները նոր ողբերգական հետևանքների են բերում։ Ամեն սկսվեց, երբ Վենեսուելայի նախագահ Նիկոլաս Մադուրոն հունվարի 10-ին երկրորդ անգամ ստանձնեց երկրի ղեկավար։
իսկ ընդդիմության առաջնորդ Խուան Գուայդոն ստանձնեց խորհրդարանի խոսնակի պարտականությունները։ Ստացվեց այնպես, որ երկրի ղեկավարումը կառավարող ուժի, իսկ խորհրդարանը ընդդիմության ձեռքին է։ 35-ամյա Գուայդոն մինչ այս համեմատաբար չերևացող կերպար էր, մինչև խորհրդարանի ղեկավարի պաշտոնի ստանձնումը։ Խորհրդարանում աշխատանքի ժամանակ նա արագ նախաձեռնեց կոռուպցիոն մի քանի գործերի հետաքննություն, որոնք կարող են կապ ունենալ Մադուրոյի վարչակազմի հետ։ Իսկ խոսնակի պարտականություններին անցնելուց հետո նա կասկածի տակ դրեց երկրորդ շրջան երկրի ղեկավարումը ստանձնած Մադուրոյի լեգիտիմությունը։ Ավելին հայտարարեց, թե ինքը իրավունք ունի վերցնել երկրի ղեկավարումը մինչև նոր ընտրությունների կայացումը։ Հենց այս հայտարարությունն էլ հակակառավարական ու կառավարամետ ուժերի բողոքի ցույցերի և իրավապահների հետ բախումների պատճառ դարձավ։ Այդ ամենը ուղեկցվում էր առանց այդ էլ սկսված հակակառավարական ցույցերով ու իրավապահների հետ բախումներով։ Նույն ժամանակամիջոցում ցույցեր կազմակերպում էին նաև Մադուրոյի կողմնակիցները։ Քաղաքական ճգնաժամը առավել խորացավ 3, երբ խորհրդարանի խոսնակն ու ընդդիմության լիդեր Խուան Գուայդոն իրեն երկրի նախագահի պաշտոնակատար հրճակեց։ Նրան միանգամից աջակցություն հայտնեցին Միացյալ Նահանգները և Լատինական Ամերիկայի մի շարք երկրներ։ Դրանից հետո Վենեսուելայի ընդդիմության լիդեր Խուան Գուայդոն չբացառեց երկրի նախագահ Նիկոլաս Մադուրոյին և նրա դաշնակիցներին համաներում շնորհելու հավանականությունը։ Նա նաև հայտարարեց, որ նման քայլի կգնա, եթե իր խոսքով Վենեսուելային վերադարձնեն ժողովրդավարությունը։ Ընտրված նախագահ Մադուրոն էլ գերագույն դատարանում հայտարարեց, որ մտադիր չէ հրաժարական տալ և կկառավարի մինչև իր ժամկետի ավարտը 2025 թվականը։ Նա միաժամանակ հայտարարեց Միացյալ Նահանգներում Վենեսուելայի դիվանագիտական ներկայացուցիչները փակելու և Միացյալ Նահանգների հետ դիվանագիտական հարաբերությունները խզելու մասին։ 72 ժամում Վենեսուելայից հեռանալու Մադուրոյի պահանջը Միացյալ Նահանգները մտադիր չէ կատարել։ Ես ձեզ երաշխավորում եմ, որ իմ ղեկավարած կառավարությունը պետք է շարունակի հանուն երկրի մեծամասնության կառավարել ամեն օր, ամեն տարի մինչև 2025 թվականը։ Ես որոշել եմ փակել Ամերիկայի Միացյալ Նահանգներում Վենեսուելայի դեսպանատունն ու բոլոր հյուպատոսարանները։ Մինչև Կիրակի պետք է Ամերիկայի Միացյալ Նահանգների դիվանագիտական պատվիրակությունը հեռանա երկրից։ Ավելի ուշ Պոմպեոն ամերիկյան լրատվամիջոցներից մեկին տված հարցազրույցում չբացառեց Վենեսուելա զորք մտցնելու հնարավորությունը։ Նա ասել է, թե Միացյալ Նահանգները պատրաստ է ընդունել ցանկացած միջոցառում Վենեսուելայում Միացյալ Նահանգների քաղաքացիների անվտանգության ապահովման համար, նկատի ունենալով հատկապես դիվանագետներին։ Մադուրոն, որի լիազորությունները Ամերիկայի Միացյալ Նահանգները չի ընդունում, նման որոշում կայացնելու իրավունք չունի։ Միացյալ Նահանգների ակտիվ աջակցությունը դժգոհությունների տեղիք է տվել։ Վաշինգտոնում ամերիկյան պետությունների կազմակերպության նիստի ժամանակ մի ցուցարար է ներխուժել սրահ և պաստառ պարզել, որի վրա գրված է եղել. «Մի աջակցեք Վենեսուելայում հեղաշրջման իրականացմանը»։ Ներկաների մի մասը ծափահարել են։ Անվտանգության աշխատողները նրան դուրս են տարել, բայց նա հասցրել է բացականչել, թե հեղաշրջումները միայն նոր բռնություն են ստեղծում։ Վենեսուելայի դեպքերին անդրադարձել է նաև Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը կառավարության նիստում։ Նա առիթը բաց չի թողել քննադատական որոշ խոսքեր ասելու սոցիալիզմի մասին։ Շատ վատ է, երբ ամբողջ տարածաշրջանի ամենահարուստ, ամենամեծ ու ամենագեղեցիկ վայրը հիմա դարձել է աշխարհի ամենաաղքատ երկիրը։ Ահա թե ինչի է հասցրել սոցիալիզմը։ Մինչ Միացյալ Նահանգները, Կանադան և Լատինական Ամերիկայի մի շարք երկրներ սատարում են ընդդիմության ղեկավար Գուայդոին, Ռուսաստանը, Չինաստանը, Թուրքիան աջակցություն են հայտնել նախագահ Նիկոլաս Մադուրոին։ Տիսնյալ Ագուլյան, Հորիզոն։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը Թվիտերյան էջում տեղեկացնում է, որ ուշադրության կենտրոնում է պահում Վենեսուելայում տեղի ունեցող իրադարձությունները։ Ուշադիր հետևում ենք Վենեսուելայում տեղի ունեցող զարգացումներին և հուսով ենք, որ իրադրությունը խաղաղ հանգուցալուծում կստանա, նշված է արտգործնախարարության Թվիտերյան էջում։ Սպիտակ տունը կարող է արտակարգ դրություն մտցնել երկրի հարավում, խոսքը վերաբերում է Մեքսիկայի հետ սահմանին հարող տարածքին, սա թույլ կտա շրջանցել կոնգրեսը և Մեքսիկայի հետ սահմանին պատ կառուցելու որոշում կայացնել առանց նրա հավանության։ Այս մասին գրում է CNN-ը, այդ նույն փաստաթղթով նախատեսվում է պետ բյուջեից պատի կառուցման համար առանձնացնել 7 միլիարդ դոլար։ Վերջին փոփոխությունները այդ փաստաթղթում իրականացվել են անցյալ շաբաթ։ Լրատվությունը կշարունակենք Շանթ Նյուզում։